դες ինչ process է գնում։ Վերցրել են փախստականների ցեղասպանությունից փրկված ժողովրդի մեջ մցրել տարանջատման process։ Վերցրել ժողովրդին բաժանում են, ասում են այս մարդիկ խոսքի խոցանելի, խոցելի խումբեր են, դրանց բերբան անենք, խոսքի ուշադրություն ենք դարձնում, փոփոխություններ եք մտցնում, այս մի խմբին էս ենք անում, մյուս խմբի, ինչ խմբի մասին է խոսքը գնում։ Ցեղասպանությունից փրկված 150,000 մարդ է ձեր մեղքով, ձեր սխալներով, ձեր բացթողումներով հասել այդ իրավիճակին։ Դուք պատասխանատու եք, կապ չունի, բոլորին հավասար, պիտի հավասար բավարարեն բոլոր այդ հարցի լուծումները, որ մարդիկ հայտնվել են այդ իրավիճակում։ Ինչ հասկացողություն է, կարճ ժամկետ, երկարաժամկետ։ Եթե ես մի հատ օրինակ բերեմ, այդ մարդը ներկայացնում է տեղ գյուղից այն կողմը Ադրբեջանի տարածք է ճանաչում, չէ՞։ Ոսկեպարի մեկ էլ Կիրանցու սահմանազատման, սահմանագծման ընթացքում ահագին տներ, ահագին բնակիչների սեփականությունը իրաց ձեռը գծել են, անցել է Ադրբեջանի տարածք, էլի ճանաչելով իրաց կողմից, որ դա Ադրբեջանի տարածք են ճանաչում։ Այդ մարդկանց վերցնում ես փոխհատուցում անում, ամբողջ գույքը, ամբողջ ինչով այդ մարդիկ խոսքի փոխանցել ես դեղ, բայց Արցախայության կարգավիճակում, իրավիճակում, որ այդ մարդիկ ստիպված են եղել դուրս գալ տեղոց, սպառնալիքների տակ, ցեղասպանության վտանգի տակ, եկած տեղ դու այդ մարդկանց տարանջատում ես մյուսներից, բոլորս հայ ենք, բոլորս տուժված ենք, չէ՞։ Մի մասում, մի կարգավիճակում տուժվածի կարգավիճակը ուրիշ է, ուրիշ ձևաչափով է, փոխհատուցում են ամբողջ գույքի, ամբողջ իրաց տան գույք, ստեղ եկած այս մեր Արցախահայության տեղահանված, նորից եմ ասում, իրանց մեղքով, իրանց սխալ որոշումներով, իրավ հանցագործ, դավաճան, թող ամեն մեկը իր դիրք որոշումը, ով ինչ գործ ուղղության վրա ինքը իրան դրսևորել է, այդ պատասխանատվությունը ժամանակի ընթացքում կգա։ Բայց այս կարգավիճակում արցախցիներին 40,000 չէ, շատ է, բերեք 30 տանք, չէ, բայց 30-ն էլ է մի քիչ բան, բերեք 20, չի կանում, ձեր եք առնում այս ժողովրդին, հոգեբանական այս ժողովուրդը հարազատներ կորցրած, այս ժողովուրդը, որ ասում է ամեն իր սրբությունը, իր տունը, տեղը, հայրենիքը պատմական հազարամյա տարիներով ունեցած, որ ասում է հայկական Արցախը կորցրած, դուք եկած տեղ այս մարդկանց բանի տակ գաք ստեղ ողորմենք, ասեք, մեծ բան արեք, դուք պատասխանատու եք, ձեր մեղքով է եղել այսքանը սաղ։ Ինչի եք մարդկանց հասցնում, ինչ եք ուզում ես մարդկանցից, ինչի եք հասցնում, որ այդ մարդկանց մեջ ամեն անգամ, տարուկես 2 տարվա ընթացքում դուք իրոք մտածում եք, որ հարցի լուծումներ չեն ճարել, չէ, ոչ, արտագաղթի որոշումներ է սա ժողովրդին ստիպում են, ժողովրդին ամեն իրավիճակում բան են անում, որ ժողովուրդը թողնեն գնան Մայր Հայաստանից։ Մենք էլ չենք ուզում, մենք ուզում ենք ստեղ ապրենք։ Մենք սա մեր հայրենիքն է, Արցախն էլ եղել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ոչ թե Ադրբեջանի, որովհետև քո բառերով ես ասել, Արցախը Հայաստանն է ու վերջ։ Հիմա այսօր եկել ասում ես Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջությունն է, բա որ տեղյակ չես եղել, կամ էլ չես տիրապետել այդքանի որ ումը ինչ է, ինչ ղեկավարի մասին է խոսում։ Դու ժողովրդին բերել ես աղետի հասցրել, ժողովրդին բերել ես ցեղասպանության բերանին կայնեցրել, մարդկանց գերիներին մասին խոսելու, անհետ կորածների հետ կախված։ Ինչ հարց եք լուծել, ինչ ուղղության վրա եք, ինչ հարց է լուծվում։ Հիմա Փաշինյանը Չակերտի մեջ է վերցնում Սամվել Կարապետյանի բարեգործ բարերար լինելու արտահայտությունը, ինչ կասեք այս մասին, կասկածի տակ է դնում։ Գիտեք, եթե անդրադառնում ենք ներկա իշխանության կամ ղեկավարի մասին խոսքը, ներկա ղեկավարը ամեն ինչն է կասկածանքի տակ դնում։ Մեր հայ լինելուց սկսած, մեր հավատքից սկսած, մեր պատմական հազարամյա տարիներ պատմություն ունեցող ազգից ցեղասպանությունն է կասկածանքի տակ դնում, ամեն ինչն է կասկածանքի տակ դնում։ Ու ես ասում եմ, բոլորիդ վաճառելու են։ Մեզ սարքել են առևտրի առարկա։ Եթե երկրի ղեկավար անձը ներկայացուցիչը ասում է խաղաղություն պայմանագիր կնքելուց հետո մենք բոլորս հնարավորություն ունենք առևտուր հաջորդ օրը սկսենք։ Այդ իրան ասելու ներկայացնելու, բայց Ադրբեջանի ղեկավարը այդ առևտուրը մեր հողերի մասին է գնում, մեր ամեն մեկիս մասին է գնում, որ ձեզ առնելու ենք մենք, դուք վաճառելու առարկա եք։ Այս կողմից էլ ասում են լավ եք ապրելու կամ ավելի շատ փող կաշխատեք ո՞ս մեկ եմ ույսը։ Այդ տարբերությունը դրա մեջ է։ Առևտուրի առարկա են սարքել։ Հիմա ամեն մի մարդ, որ փորձում է համարձակ խոսելու, ամեն մի մարդ, որ խոսում է, ամեն մեկը իր տեղը խոսելու։ Մենք հայ լինելուց խի պիտի վախենք կամ քաշվենք։
Մենք իրավունքներից խի պիտի քաշվենք կամ մտավախություն դրա մեջ բանանենք։ Ամոթա մեզ բոլորին Սփյուռքին եմ կոչանում, բոլորին եմ կոչանում։ Ինչ համախմբվածությունից է խոսում կամ եթե մենակ արձագանքներով կամ մենակ բաներով եք բավարարվում։ Ինչ որ միարայադարձություն լինում է, բավարարվում եք արձագանքներով կամ ինչ որ արտահայտություններով։ Արցախում գտնվելու 9 ամսի բլոկադայի ժամանակ ժողովուրդը դեղեկել է սովամահի է արդեն հասնում, մենակ արձագանքով, մենակ որ ասում արտահայտություններով եք բավարարվել։ Այ խնդիրը դրա մեջ է։ Իրանք էլ առիթավորված այ բոլոր իրաց ծրագրերը նորից ասեմ ծրագրեր են իրականացնում։ Ոստեղ այսօրվա Արցախայության կողմից բոլոր այդ որ ասում բողոքներն կամ ներկայացրած բանն ամեն ձևի ձգտում են թե ճնշելով, թե տարբեր մարդկանց նույնպես Արցախայության մեջ գտնվող սրիկաներով Արցախայության մեջ ատելություն առաջացնեն իրար նկատմամբ։ Արցախահայություն ոտքի կանգնեք, միջև դուրս չգաք հրապարակ, ձեր հարցերը չեն լուծվելու։ Ձեզ 9 ամիս սովամահ են արել Արցախում։ Կոտորելով բերել հասցրել են Հայաստան։ Հայաստանում տեր չեն կանգնում։ Մարդիկ մի կտոր հացի կարոտ են մնացել։ Իրենք այն ժողովուրդը չեն, որ այս թշվառության մեջ ապրեն։ Եթե չեք կարողանում ղեկավարեք, դուրս եկեք, հրադներդ քաշեք, թողեք այս մարդիկ ապրեն։ Ուրեմն ժողովրդին ապահովում եք նպաստով ու թոշակով ստոր արարածներ, հերիքալ լափեք։ Ժողովուրդ մեզ ղեկավարում են 3 թուրքեր, մենք ղեկավար չունենք, մեր ղեկավարը թուրք է, վաղը չեմիսորը գնալու է, մնացածն ձեզ ծախի գնա։ Դրված էր հայ լինելու չլինելու հարցը, վաղը մյուսօրը ես ինչ ասել եմ կատարվել է, ես բառերից տերն եմ, խոսքից տերն եմ, միջև հիմա ինչ ասել եմ կատարվել է, ես էլ է կատարվելու, վաղը չէ մյուսօրը թուրքերը լցվելու են Հայաստան, այն բնակարանները որ սարքել է, ու դուք ոչ մի բանից չեք կարողանալու անել, քանի ուշ չի, բոլորը դուրս եկեք, սա շատ քիչ է, ժողովուրդ մի վախեցեք, այս ստորը դրսով եկել այս ոչ լոտ խապեպան, դրսով եկել է, դրսով էլ գնալու է, ուղղակի հավաքվել է պետք։